Ողջույն բոլոր նրանց, ովքեր այս պահին միացել են գործարար Ալիքին, հիշեցնում եմ, որ դուք մեզ լսում եք 106 և 5 հաճախականությամբ կամ էլ դիտում մեր մուլտիմեդիա հարթակներում, սա Թարմուղեղով զրույցն է և առաջին խոսափողի մոտ է Կարեն Քոչարյանը, քաղ տեխնոլոգ։ Ողջույն, պարոն Քոչարյան։ Բարև ձեզ։ Շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք, պարզեցինք, որ բավականին երկար ժամանակ չեք եղել։ Վստահ եմ, լսողների և դիտողների մեջ մարդիկ անհամբեր սպասում են այս զրույցին, ձեր խոսքին։ Սկսենք երկրի ներսից, ինչ իրավիճակում ենք այս պահին, և ձեզ հարց ուղեցի եթերից առաջ, ուր ենք գնալու, և հետաքրքիր պատասխան տվեցիք, և վախենալու պատասխան։ Ինչու՞։ Վախենալու էր Հայաստանի հետ կապված տեսլականը, մի քիչ ձեր տեսակետը եթերում էլ փորձենք հասկանալ։ Չէ, ես տենց վախասնող չեմ, ծանր է, շատ ծանր է իհարկե, ծանր է այն առումով, որ ոչ թե որ չկան լուծումներ, այլ չկան լուծողները, սա է ամենամեծ խնդիրը, եթե անգամ կան ինչ-որ կադրեր, ընդ որում դա բոլոր ոլորտներում է, հա, գրեթե բոլոր ոլորտներում, վերջին այս զարգացումները էկոնոմիկայի նախարարի հետ կապված էլ ցույց տվեցին, որ անգամ եթե կան կադրեր, որոնք ի վիճակի են որևէ թեկուզ լոկալ իրենց ոլորտում հարց լուծելու, չեն ուզում աշխատել այս իշխանության հետ, այսինքն այստեղ խնդիրը միայն հիմա արդեն նա չէ, որ մենք ծանր վիճակում ենք աշխարհաքաղաքական առումով, ինչը կարծում եմ արդեն չեն հերքում հենց իրենք իշխանությունները, որոնք 3 տարի տանում էին ինչ-որ փուչիկ խաղաղության հետ կապված, ոչ թե խաղաղությունն է փուչիկ, այլ իրենց ծրագիրն էր փուչիկ, որովհետև մեծ ծրագիր կար այստեղ, հարցը դա է։ Չէ, իհարկե չկա, իրենք էին դա ասում, իրենց ծրագիրը շարունակում են ասել, համ ասում են, որ մենք ամեն ինչ անելու ենք, որ մեր ծրագիրը խաղաղության, համ ասում են, որ Ադրբեջանը պատրաստվում է եւ ցանկացած պահի, չէ՞, Փաշինյանի մակարդակով է հնչում, խնդիրը դրանում է, որ այս իշխանությունների հետ այլևս ոչ մի, քիչ թե շատ նորմալ, բանական, կրթված, պրոֆեսիոնալ կադր չի ուզում աշխատի։ Եվ այս ֆոնի վրա դա լավ է թե վատ է, պարոն Քոչարյան, այսինքն եթե այս տեմպով մենք շարունակենք, սա ինչ-որ լուծման կբերի, թե ամեն դեպքում իշխանությունը կարճած մնալու է իրաթորից։ Դե իշխանությունը ինքը չի որոշում, ինքը մնում է իրաթորից, թե չէ, վաղուց արդեն, ցավոք սրտի, ես դրա մասին իստում եմ, հենց ձեր մոտ եմ բազմիցս ասել, որ մենք վաղուց արդեն, հա, սուբյեկտ չենք, մենք օբյեկտ ենք, և հենց ես վերջերս էլ չեմ հիշում ով էր ասել, եթե չեմ շփոթվում, Բլինկենն էր ասել, եթե չեմ շփոթվում, որ եթե դու սեղանի շուրջ նստած չես, ուրեմն դու սեղանի վրա դրված ուտեստես, և քեզ կուտեն, ես էլ որին ես հա Facebook-ում կիսվեցի այդ Բլինկենի այդ ցիտատը, և գրեցի, մնում է հասկանալ, մենք որ բլուդն ենք, առաջի, երկրորդ, թե դեսերտը։ Այստեղ խնդիրը հենց դրանում է, որ իրենք չեն որոշում, ոնց կոնսենսուսային բերել են Նիկոլ Փաշնյանին, այնպես էլ կարծում եմ, երբ լինի կոնսենսուս, կտանեն։ Ովքեր, պարոն Քոչարյան։ Աշխարհաքաղաքական ուժերը, ու հիմնականում ես կարծում եմ, դա արդեն Եվրոպան էլ այն վիճակում չի, որ ինքը կամաց-կամաց Եվրոպան էլ սուբյեկտից դառնում օբյեկտ, կարծում եմ այստեղ ավելի շատ ինչ-որ լավ դիրքում գտնվող երկիր կա այս պահին, որ այսպես իրեն չի սպառնում այս փոփոխությունները, թե աշխարհում ամեն բան։ Չէ, աշխարհում պարզ է, որ աշխարհը գնում է Պոտսդամից հետո հերթական, հա, աշխարհակարգի ձևավորման, որտեղ նախկինը փլուզվել է։ Նախկինը փլուզվել է, և կարծում եմ հիմա, և արդեն անգամ գաղտնիք չէ,
vor ancam amena sur, ha, tvatsokh rus-ukrainakan paterazmi fonin, naev gnumen anderkulisyan handipumner, miguce banaktsyunner, yes nakati unem Rusastani yev Miatsial Nahangneri tarber makardaki yev voch tsatser makardaki nergatsishneri. Թեև շարունակում են պնդել, որ տալու են կամ չեն տալու, հա, ընդդեմ Միացյալ Նահանգներում է կոնգրեսում խնդիր բարձրացրել, օգնել, շարունակ են օգնել. Եվրոպան է արդեն տարբեր, ես նայում եմ այն օրը նույն New York Times-ով, հա, Telegraph-ով, բանով ասում են, որ ոչ մի բան չօգնեց Ուկրաինային եւ ամենայն հավանականությամբ իրենք ընդունում են, որ աշխարը կհաշտվի այն մտքի հետ, որ Ուկրաինան պարտվելու է այս պատերազմում, այստեղ մնում է խնդիրը միայն հասկանալ, ինչ է նշանակում պարտվել եւ ինչ է նշանակում հաղթանակը։ Ռուսական կողմի հաղթանակը ինչպես է ամրագրվում եւ ինչ հաղթանակ է դա։ Տեսեք, իհարկե այնպես չի, որ անգամ եթե ավարտվի, ամեն ինչ միանգամից լավ է լինելու, ես կարծում եմ նույնիսկ ինչ որ սանկցիաներ կշարունակեն մնալ, բնականաբար սառը պատերազմը կշարունակվի, որովհետև այստեղ միայն Ռուսաստանով չի սահմանափակվելու խնդիրը, որովհետև այդտեղ կա գոնե այս պահին փոքրինչ կոմֆորտ զոնայում գտնվող այս ամբողջ պատմությունում Չինաստան, որը ավելի շատ, հա, Նիկոլ Փաշինյանի լեքսիկոնով ասեմ, կարմիր շորեր ունի իր վրա արևմուտքի համար, քան նույն Ռուսաստանը, և չի կարող չազդել և չհետաքրքրել, պարզ է, որ այդ սեղանին երևի թե այս պահին ամենակոմֆորտ վիճակում նստելու է Չինաստանը, չի բացառվում, որ հետա, եթե չկարողանան Ռուսաստանին իսկ փորձությունս տալ, ոնց որ թե չեն կարողանում, հա, արդեն այդ սանկցիաները անգամ ծիծաղելի են, այնքան շատ են ու այնքան անիմաստ են դարձել, որովհետև սանկցիաները պետք է բերեին Ռուսաստանի փլուզման, բերեցին կարծեք թե ամրապնդման ավելի, որովհետև ագրեսիվ ամրապնդման, որովհետև եթե մինչև պատերազմ եւ դեռ անցյալ տարի, ու անցյալ չէ, նախանցյալ տարի Ռուսաստանում կային շատ մեծ պրոբլեմներ կապված եւ տնտեսության հետ եւ հազար ու մի խնդիրների հետ, որովհետեւ Սվիֆտը անջատվեց, այդ վալյուտայի խնդիրներ էր, զենքի խնդիրներ, զորքի խնդիրներ, մի պահ այո փլուզվեց այդ անպարտելի ռուսական զորքի միֆը, բայց հետո ոնց որ թե ամեն ինչը վերականգնվեց եւ վերականգնվեց ավելի մեծ ուժով։ Եվ այստեղ իհարկե դժվար է ասել որն է հաղթանակը, բայց միանշանակ է, որ Ուկրաինան պարտվել է, դա չի քննարկվելու, որովհետև եթե Ուկրաինան կորցնում է, իսկ ինքը արդեն կորցրել է շատ տարածքներ, չեմ կարող ասել ավելի ինքը կորցնի թե ոչ, դա արդեն պարտություն է, էլ չեմ ասում, եթե դուք հաշվի առնեք քանի միլիոն, որովհետև այդ ամեն ինչը հետագայում ազդելու է նաև պետության զարգացման վրա, այդ, հա, դեմոգրաֆիական խնդիրը, 100 հազարավոր զոհեր, միլիոնավոր միգրանտներ, այսինքն այսօր արդեն 45 միլիոնանոց Ուկրաինայից կեսն է մնացել բնակության առումով, այս ամեն ինչը չի կարող չազդել, հա, պետության վրա, եւ հետագայում բնականաբար Ուկրաինան շատ ավելի թույլ դիրքերից կլինի։ Պարոն Քոչարյան, փորձենք այդ Ռուսաստանը, որ ասեցիք, թվում էր թե միֆական բանակ էր, բան եւ այլն քանդվեց ու միանգամից իրենք արդեն կարողացան ուշքի գալ ու շարունակել այդ պատերազմը, ու կարծես թե ավարտը իրենց սրտով է լինում, եթե այդպես ասենք։ Հայաստանի դեպքում մերնել էր միֆական, կարծես թե, մեր ունեցած բանակը միֆական է։ Իհարկե միֆական է։ Արդյոք մենք ինչ-որ շանս ունենք, որ ինչ-որ մի կետից, ինչ-որ մի որոշումով
կամ որոշումների շարքով կկարողանանք դուրս գալ այն կետին, որ իսկապես մեր բանակներ կայուն կլինի ինչ-որ չափով, թե մենք արդեն այդ գծերից արդեն դուրս ենք եկել։ Մոնիկա ջան, ես այն մարդկանցից չեմ, որ գոռում են շեֆ всё пропало, այլ ամեն ինչ, մեր հաղորդման հենց սկզբից ես ասացի, որ շանս միշտ կա, լուծում միշտ կա։ Խնդիրը նրանում է, թե դու ոնց ես օգտագործում այդ շանսը և ով է խնդիրը լուծողը։ Որովհետև եթե դու բերես օրինակի համար, թե ուզ ամենատաղանդավոր երրորդ դասարանի կրթություն, ու ոչ թե կրթություն, այլ երրորդ դասարանի երեխուն, տաղանդավոր երեխա, ու 10 բարձրագույն մաթեմատիկայի խնդիր լուծի, չի կարա լուծի այդ երեխեն, որովհետև դեռ չի անցել, չունի այն բազան, որը պետք է լուծել այդ խնդիրը։ Հա, բայց եթե բերես գոնե միջինից բարձր, հա, մասնագետի 8-ից, չգիտեմ, երկրորդ, երրորդ կուրսի մաթեմատիկայի խնդիր բարձրագույն, ինքը կլուծի հաստատ։ Չեմ կարծում, որ հիմա մեր խնդիրը միջին խնդիր է։ Ես կարծում եմ, որ արդեն լուծելու համար պետք են բարձրակարգ մասնագետներ, փորձառու մասնագետներ։ Սա է խնդիրը, թե չէ անլուծելի բան ես նորից եմ կրկնում, չկա անելանելի վիճակներ, չկան անլուծելի խնդիրներ։ Այդ փորձառու մասնագետները երկրի ներսում են, թե երկրից դուրս։ Դա հարցի մյուս կողմն է, ես կարծում եմ երկրի ներսում էլ կան, իհարկե չօգտագործել հայկական սփյուռքի ներուժը ես համարում եմ հանցագործություն, իհարկե պետք է հայկական սփյուռքի ներուժն էլ օգտագործվի, անպայման, բազմից եմ ասել, շարունակում եմ պնդել, մեզ որպես մենեջեր պետք է Միասնիկյան, որը կհավաքի լավագույն, հա, ամենապայծառ ուղեղներին Հայաստանից, սփյուռքից, և կլուծի այն բարդ խնդիրները, որը դրված է այսօրվա Հայաստանի առջև, որը ես անգամ չեմ կարող ասել հիմա ինչ ստատուսում է գտնվում։ Տարածք է, երկիր է, պետություն է, հայրենիք է, որ սահմաններով է, ես հիմա դե յուրեն նկատի չունեմ, ես դե ֆակտոն նկատի ունեմ։ Խաղության մասին, երբ հաղորդման սկզբում դուք ասացիք, որ փուչիկ էր էս ամենը, որ իշխանությունների կողմից ներկայացվում էր, ամեն դեպքում մեր հանրությունը միշտ էլ ցանկանում է խաղություն, և այդ խաղության մասին խոսելը, եթե մի քիչ իրականությանը մոտ լինի, մարդիկ ձգտելու են դրան հասնել։ Ինչ այլընտրանքային խաղաղություն կարող է այսօր առաջարկվել, որին մեր հանրությունը իսկապես կողմ կլինի և ռեալ խաղություն կլինի դա։ Տեսեք, հենց մեր ընդդիմության խնդիրը հենց դա է, որ մինչև հիմա գոռում են կապիտուլյանտ, դավաճան, թուրք, բայց չեն ներկայացնում հասարակությանը այդ այլընտրանքային խաղաղության ծրագիրը, և որը պարզապես գեղեցիկ ծրագիր չի լինի, ծրագիրը ենթադրում է նաև ճանապարհային քարտեզ իրականացնելու այդ ծրագիրը։ Այդ ծրագիրը առաջնային շրջանում ես կարծում եմ պետք է լինի ոչ այնքան անունը խաղաղության, ինչքան անվտանգության ապահովման ծրագիր պետք է լինի։ Ինչպես պետք է ապահովել սկզբնական շրջանում անվտանգությունը բոլոր կետերում, սկսած սահմաններից, վերջացրած տնտեսության, էներգետիկ, հա, դեմոգրաֆիական, որովհետև այսօր, օրինակ, երբ լսում ես ինչ է կատարվում կրթական օջախներում, օրինակի համար, հա, թմրանյութերի տարածման եւ այլն եւ այլն, իսկ մեր երկիրը շատ փոքր է, հասկանում եք, այդ բաները այնքան արագ է հասնում տեղ, ու այնքան արագ է բոլորը իմանում են, նաև տարածվում նման խնդիրները լուծելու համար, ելեմ ասում, բոլոր ոլորտներում, որպիսի
դու բացի այդ ծրագրից այլ ընտրանքային խաղաղության կամ ինչպես ես եմ ասում անվտանգության ապահովման ծրագրի իրականացման համար պետք է թիմ, որը յուրաքանչյուրը իր տեղում եւ միևնույն ժամանակ ունենալով գաղափարապես նույն, հա, հենքը, իսկ այսօր գաղափարապես մի հենք պետք է լինի, դա ես կարծում եմ անվտանգ Հայաստանն է, անվտանգ անկախ Հայաստանը։ Ցավոք սրտի հանրության զգալի մասը ապրում է այն գաղափարներով, որ հաղթելու տեղ միշտ կա, եւ վերջին վարկյանին էլ անվտանգությունը չապահովել, իրենք կկարողանան գնալ Հայաստանից։ Արդյոք մենք դեռևս ունենք այդ փախչելու տեղը, այդ հասցեն կա Հայաստանի համար, թե ինչ որ մի պահի այդ դարպասները փակվելու են ու մենք պարզապես պարտավոր ենք լինելու կառուցել այդ անվտանգությունը։ Փախչելու տեղ, տեսեք, երբ դուք ասում եք փախչելու տեղ, ես համոզված եմ, որ շատ շատերը դա ընկալում են որպես անհատ ընտանիք, որը կփախչի, օրինակ, չգիտեմ, մեկը Մոսկվա, մեկը Լոս Անջելես, մյուսը չգիտեմ, Բարսելոնա, երրորդը Սոչի, բայց ես հասկացա, որ դուք նկատի ունեք Հայաստանը փախչելու տեղ ունի, թե ոչ։ Փախչել պետք չի, ոչ մի տեղ պետք չի փախչել, եթե դու կառուցում ես ճիշտ անվտանգային համակարգ, իսկ ճիշտ անվտանգային համակարգը ենթադրում է նաև ճիշտ դիվանագիտական եւ աշխարհակահաղական կապեր, այդ փախչելու փոխարեն քո հետ սկսում են հաշվի նստել, ոչ թե նայում են դու ուր ես փախչում, որ հետո դու դառնաս նապաստակ, որի վրա կրակում են կամ որի վրա շուն են քսի տալի։ Սա է լուծումը, որովհետեւ եթե դու քո հետ հաշվի են նստում, դու պետք է դառնաս մի երկիր, որի հետ հաշվի են նստում, դու պետք է, այսինքն եթե դու ասես, որ քո ամենամեծ ձեռքբերումը ժողովրդավարությունն է, քեզ դնելու են ՉՄՕ-ի տեղ, կներեք այս բառիս համար, բայց դա այդպես է ամբողջ աշխարհ, ինչպես հիմա են վարվում, ու տենց էլ վարվեն, որովհետև երբ որ դու եվրոպացիներին ասում ես, որ դու ժողովրդավարության բաստիոն ես, կամ ամերիկացիներին, ավելի ծիծաղելի չի կարելի լինել այդ դեպքում։ Երբ որ դու ասում ես, երբ որ դու ասես, որ ես կարամ այստեղ ունենամ, օրինակի համար, որովհետև իհարկե դա միանգամից չես կարա ասես, դու պետք է գործով ապացուցես, որ օրինակ ունես, չգիտեմ, IT դպրոց, որը այստեղ կարող է, հա, լինել այս բավականին մեծ տարածաշրջանում, ես նկատի ունեմ արդեն ոչ միայն հարավային Կովկասը, այլ նաև միջին արևելքը, արաբական ամբողջ աշխարհը, ինչու՞ չէ, պոստխորթային շատ երկրների մեջ, այդ դեպքում դու կարաս հետաքրքիր լինես, որովհետև այսօր եւ ընդհանրապես Հայաստանը այնպես չի, որ Հայաստանը ունի շատ մեծ ռեսուրսներ։ Եթե դու ասես, որ ես, օրինակ, չգիտեմ, մի գուցե ես հիմա կարող եմ հիմար բան եմ ասում, մասնագետ չեմ, ջրի պրոբլեմի խնդիր լուծող եմ, որովհետև ես ունեմ ջրի պաշարներ, որովհետև դրա մասնագետները ունեմ, որովհետև կարելի է ստանալ, օրինակ, այսպես, այնպես, մի այն խնդիրները, որոնք աշխարհին հետաքրքիր են լինելու մոտակա տարիներին, դու այդ խնդիրներով, հա, դիրքավորես Հայաստանը, այդ դեպքում դու հետաքրքիր կլինես Հայաստան ասելիս մի բան հասկանան, էլի, որտեղ ժողովրդավարություն, ծնկները ծալվում են Հայաստան ասելիս, այո, այո, ծնկները ծալվեն, պետք է այնպես լինի, որ Հայաստան ասելիս ծնկները ծալվեն, ոչ թե ծիծաղեն, որ դու ժողովրդավարության բաստիոն ես, առավել եւս, որ այդպիսին չես ամենևին, ու դա գիտեն բոլորը, չէ՞ որ, ու դա ինք դու ինքդ, չէ՞ որ այսօր իհարկե այսօր ձեն չեն հանում, օրինակ, դատական ամբողջ այդ արդարադատության համակարգի վրա, նույն այդ արևելքը ձեր չի տալի, ձեն չեն հանում, բայց այդ բարդ իրենք պահում են, ցանկացած պահի դեմ են տալու, ցանկացած պահի։ Ընդդիմությունից դուք խոսեցիք, վաղուց ընդդիմությունը
չեմ անդրադարձել եթերներում, ինչ իրավիճակ ունեմ, ճիշտ արել եմ, բայց կան դիմություն, որ անդրադառնանք, հենց դրա մասին խոսենք, պարոն Քոչարյան, կան դիմություն, գիտեք ոնց է, դիմություն կարծեք թե կա, բայց որ ասեմ, անունը կա, ամանում չկա, կան առանձին անհատների, կան առանձին անհատների մակարդակով, այո, դուք ճիշտ եք, ես էլ եմ, դա երևում է համակարգված ընդդիմություն որպես այդպիսին, ես այս պահին չեմ տեսնում, ինչպիսին օրինակ կար, չգիտեմ, 21 թվականին, 22-ին, այս պահին համակարգված ընդդիմություն չկա, ես չեմ գտնում, որ 21-ին, 22-ին եղել է այն ընդդիմությունը, որը միասնական է եղել, չէ, որովհետև այսօր էլ, այն ժամանակ էլ, վաղն էլ լինելու է այդ խնդիրը, այսինքն իշխանությունների դեմ կարող է պայքարել միայն խնդիր դրած, միասնական խնդիր և մի գաղափարի շուրջ համախմբված ընդդիմություն, հակառակ պարագայում չի ստացվելու ոչ մի բան, հա, հակառակ պարագայում ընդդիմությունը լինելու է մի մասով օրինակ տիտուլային կամ պարլամենտական, որը պարլամենտում կամ խոսելու է կամ չի խոսելու, կամ քննադատելու է կամ գնալու է հետո արտասահման հետները ինչ-որ գործողումների, լինելու է արտապարլամենտական, որը մի մասը ասելու է, դե չէ, ոչ Նիկոլը, ոչ նախկինները, բայց դրանով ավելի մարգինալ է դառնալու, եւ այսպես շարունակ, հա, ինչ-որ նոր ծնվող միգուցե ուժեր, չգիտեմ, YouTube-ով աշխատող ընդդիմությունա լինելու, նույնիսկ դե հիմա էլ կա, դե հիմա Վարդան Ղուկասյանը YouTube-ով աշխատող ընդդիմություն էր, որը տվեց արդյունք, չեմ կարողանում գիտակցել, չէ, գիտակցենք, ես գիտեք մեր պրոբլեմը որն է, որ մենք փաստերի հետ չենք նստում հաշվի, փաստ է, չէ, Երևանի ընտրությունները փաստ են, և չնստել, դա չվերլուծել, դրա պատճառները, հետևանքները, ինչ կարող է լինել, իսկ ազգային ժողովի ընտրություններին ինչ կարող է լինել, ինչպիսի դասավորվածություն, դա նշանակում է այ չլինել ընդդիմություն, այ այդ է, որ ասում ենք չկա, Մարոն Քոչարյան, իսկ լավ, այդ չհարցնեմ, չէ, ասեք, հարցրեք Վարդան Ղուկասյանի հետ կապված, չէ, ես որևէ խնդիր չունեմ, իրականում մենք պիտի ընկալենք որպես ընդդիմություն, այսինքն իրեն որպես քաղաքական ուժ, տեսեք, ցանկացած ուժ, անկախ նրանից ոնց, ով ոնց է վերաբերվում, եթե ինքը ապացուցում է ընտրություններում, որ կարողանում է հավաքել X քանակությամբ ձայներ, դու էլ եմ ասում, ուզում ես ընկալի, ուզում ես մի ընկալի, դա կա, հիմա մենք այդ նույննա, ոնց որ ասենք, գիտեք, արև չկա, դա բան է, պետք է ընկալենք, ինքը շատ հեռու է, ամպերի տակ է մեկ-մեկ անցնում, բայց կա, չէ, դա հատկապես ծմրան կա, այսինքն չնստել իրականության հետ հաշվի ամենա քաղաքական, ամենա անհեռանկար, ամենա անգրագետ մոտեցումն է, էլ եմ ասում, դուր է գալի դա շատերին, դուր չի գալի, ինձ դուր է գալի, ձեզ դուր չի գալիս, ինչ-որ մեկին, բայց էն ինչը, որ էն ինչը, որ փաստ է, փաստ է, հաղորդումը ավարտին է մոտենում, մի հարց էլ քննարկենք, հետո ավարտենք, քանի որ ռուս-ուկրաինական պատերազմից խոսեցինք և ելքի մասին ինչ-որ պատկերացում ունենք, կարծես թե Ուկրաինան ելք կա, Ուկրաինան ամեն դեպքում այդ ելքում կարծես թե հաղթողի կարգավիճակում չի, բայց մեր հանրությունը շատ այսպես ոգևորված է այն փաստով, որ խոսակցություններ են գնում, որ Զելենսկին է Հայաստան գալու, արդյոք այս իրավիճակում մեզ պետք է նրա այցը Հայաստան և ինչի համար պիտի լինի այդ այցը, տեսեք, նախ ես չգիտեմ մարդ, որ ոգևորված է, անգամ ամենահակառուսական տրամադրված անձինք, ես նկատի ունեմ, չէ, կա ոգևորված, չէ, կան, ես նկատի ունեմ, նորից եմ ասում, մի փոքր ասեմ գործից բան հասկացող մարդիկ, ամենևին ոգևորված չեն, որովհետև հասկանում են, հա, որ Զելենսկու
Eli banits խոսանք, հա, ռացիոնալիզմից խոսանք, ոչ թե իռացիոնալիզմից։ Կարելի է ուրախանալ, Զելենսկին եկել է, մեկը ուրախանում է, ես որպես հին օրինակ կավենի սիրահար կուզենամ տեսնել Զելենսկին, ինչ որ շատ լավ ինքը բաներ էր անում այն ժամանակ, հետո շատ լավ ֆիլմեր նկարում Սլուգա Նարոդը, ինչ որ մարդիկ որպես հակառուսական բան են ուրախանում, նորից եմ ասում, բայց ռացիոնալը որն է, Զելենսկին որ գալիս է, ինչ է դա տալիս Հայաստանին, բացի այն, որ նորից եմ կրկնում, ինչպես Նիկոլ Փաշնյանն ասում, ոչ թե կարմիր շորերը փոխում է այլ գույնի, այլ ավելի վառ կարմիր է սարքում Ռուսաստանի պարագայում տվյալ դեպքում, եթե ինչ-որ մեկ ինձ բացատրի, տրամաբանությունը ասի որն է, և ինչ է դա տալու Հայաստանին, ես երկու ձեռով կոմ կլինեմ, որ Զելենսկին օր առաջ, ժամ առաջ գա Հայաստան։ Արևմտամետները, այսպես ասած, նորից եմ ասում, որ այդ գալը շղթան է այն ամենի, որ մենք արևմուտքի հետ փորձում ենք նոր շորջափուլ մտնել, այսպես ասած, դուք նման բան տեսնում եք, պարոն Քոչարյան։ Չէ, նման բան միգուցե եւ տեսնում եմ, այլ հարցը կկարողանամ թե չէ, որովհետեւ ընդհանուր առմամբ ցանկացած երկիր ինքնաբավ և սուվերեն երկիր ճիշտ կլինի, որ և հարևանություն, և ընկերություն, և բարեկամություն, և ռազմավարական բարեկամություն անի շատ երկրների հետ, այսինքն ունենալ հնարավորինս քիչ թշնամի և հակառակորդ, և հնարավորինս շատ բարեկամներ, այսօր նմանատիպ գործելավոճ է դրսևորում ավելի շատ կոնկրետ մեր տարածաշրջանում Վրաստանը, հա, ես շատ կուզենայի, որ մենք ունենայինք օրինակ այսօրվա Վրաստանի, այլ հարց է ինչերով անց է Վրաստանը, որ այսօր դրան է հասել, բայց Զելենսկու գալը դա չի նշանակում, ընդհակառակ դու հերթական թշնամին ես ձեռք բերում դրանով, և դրա Ռուսաստանի արձագանքը, պաշտոնական Կրեմլի և ոչ միայն Կրեմլի, այլ ռուսական այլ, հա, դրա մասին է վկայում, և ասել, որ դա լավ է, որ մենք ունենում ենք նման թշնամի, ինչպիսին Ռուսաստանն է, ես չեմ ասում Ռուսաստանը վերջի 3 տարին սկսած, այո, 44-ը պատերազմից մեր ամենաբան բարեկամներ, թեև ինչ-որ հարցեր լուծել է, կամ փորձել է լուծել, կամ խանգարել, էական չի, բայց գոնե չի եղել համար մեկ թշնամին Հայաստանի, հիմա ամեն ինչ արվում է, որպեսզի Ռուսաստանը, ոչ թե Ադրբեջանը լինի համար մեկ թշնամին, այլ Ռուսաստանը լինի համար մեկ թշնամին, հարց եմ ուզում տալ, կարալու եք դուրս գաք դրա տակից, դուք հետ ջայնամ, այս ժողովուրդը կարալու է դուրս գա դրա տակից, տեսնենք հարցինով կպատասխանի, շնորհակալ եմ զրույցին, ես էլ եմ շնորհակալ, թարմ ուղեղովն էիք լսում կամ դիտում, Կարեն Քոչարյանն էր մեր տաղավարում, կհանդիպենք, լավ եղեք։